կարծում եմ այս փայլատող անձեռոցիկ դեմքի համար դուր կգա շատերին, նամանավանդ յուղոտ մաշկ ունեցողներին, հենց կանաչ թեյով է, արտիկուլն է 66-64, հիմա ես իրա մասին ձեզ կպատմեմ։ Այլևս կարիք չկա հաճախ թարմացնել լիմափոշին, կանաչ թեյով փայլատ անձեռոցիկները ակնթարթորեն հեռացնում են յուղոտ փայլը, փայլատում են և թարմացնում են դեմքի մաշկը, դարձնելով այն ավելի թարմ և մաքուր։ Նշեմ, որ կանաչ թեյի մզվածքի շնորհիվ բյութի միջոցները ունի հակաբորբոքային ազդեցություն և կատարյալ է յուղոտ և համակցված մաշկի համար, 100% բնական է և հարմար է վերցնել ձեզ հետ, 80 հատ է փաթեթում, իսկ ինչպիսին է այն, ուղղակի այսպես բացելու ենք ձեր, ահա, այսպես դուրս ենք հանելու այս թերթիկը և այ այսպես օգտագործելու ենք։ Ահա, ինքը ձեր դեմքի յուղը միանգամից դուրս է տալու։ Ահա, ինձ մոտ արդեն տեսեք, ինչ հարմար տարբերակ է ձեզ հետ ունենալու, նամանավանդ եթե յուղոտ մաշկ ունեք։ Ահա, տեսեք արդեն ինչքան տարբերություն տվեց։ 80 հատը կարծում եմ շատ հարմար է երկար ժամանակ այն օգտագործելու համար։ Դե, կիրառման եղանակը արդեն ձեզ ցույց տվեցի, արտիկուլը նորից նշեմ, 66-64, լինքը նկարագրության բաժնում է գտնելու, որպեսզի ավելի հետաքրքիր վիդեոներ գտնեք, չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին, տարածեք վիդեոն, որպեսզի էլ ավելի նոր բաներ ձեզ համար հայտնաբերեք իմ էջում։ Շնորհակալություն, առայժմ։